Տավուշի մարզի ներքին կարմիրախքյուր գյուղը սահմանից հեռու է ընդամենը 1.5 կիլոմետր։ Հիվասել MTS-ի եւ Fuller տնաշինական կենտրոնի շնորհիվ սահմանապահ գյուղում բնակարանամուտ է տոնում ավակյանների ընտանիքը։ Համարյալ լրիվ քանդվել ու նորից վերակառուցվել է։ Տանիքն ամբողջովին վնասվածել է, տանիքը փոխվել է։ Սանհանգույցը լրիվ չենք ունեցել, լրիվ զրոյից սարքվել է։ Ավակյանների տան հատվածը տարիներ առաջ արկի պայթյունից գրեթե ամբողջովին քանդվել էր։ Կրակահերթերը չեն լռել նաև շինարարության ամբողջ ընթացքում, բայց դա չի խանգարել ավարտել նորոգումը։ Վիվասել MTS ու Fuller կազմակերպությունների ղեկավարներն այժմ ավակյանների հետ կիսում են ընտանիքի ուրախությունը։ Շինարական առումով պատերը ամրացնելու կարիք ունեն, որտեվ տանկի արկը երկու պատ լավ վնասել էր։ Բացի ամրացնելուց տանիքը ամբողջովին նորոգվեց։ Բնակարանաշինության ծրագրով անցած տարի ներքին կարմիր աղբյուրում 7 ընտանիքի խնդիր է լուծվել։ Ավարտել են կիսակառույցների շինարարությունը կամ նորոգել են 5 ու քանդված տները։ Մենք կարողանում ենք մեր այս ծրագրով մեր ճշտամու ծրագիրը դաբալենք եւ ինքը որ ցկտում է դարանը մեր հայրենագիտները այս գյուղերից կամ այս հողերից, ինքը չի կարողանում ու չի ստացվում իր մոտ։ Մոտ 9 տարի իրականացվող բնակարանաշինության ծրագրով Հիվասել MTS-ը ներդրել է 228 միլիոն 300 հազար դրամ։ Fuller տնաշինական կենտրոնը իրականացրել է շինաշխատանքները։ Համատեղ ծրագրով Հայաստանի 10 մարզի 31 գյուղի սոցիալապես անապահով 480 բնակիչ ունի նորոգված եւ ամուր տուն։ Արման Մալխասյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։